Բարձյալի ծածկոցի տակ բնակվողի աղոտք։ Համաձայն Աստվածաշունչ Մատյանի կան աղոտքի տարբեր տեսակներ։ Ցանկանում անդրադառնալ դրանցից երկուսին։ Աղոտք ծածուկ սենյակում և Բարձյալի ծածկոցի տակ բնակվողի աղոտք։ Աղոտք ծածուկ սենյակում։ Աստվածապաշտի աղոտքը ծածուկ սենյակում ներկայացված է Մաթեոսի 6-րդ գլխի 6-րդ խոսքում։ Բայց դու, երբ աղոտք անես, մտիր քո սենյակը, ու դուրը փակ աղոտք արա դեպի քո հայրը, որ ծածուկումն է, և քո հայրը, որ ծածուկ տեղում տեսնում է, հայտնապես կպատասխանի։ Մարդը ծածուկ սենյակում տերերի տիրոջ առաջ բացում է իր սիրտը։ Աստուն աղաղակելիս նա գտնվում է իրեն հուզող տարբեր խնդիրների կիզակետում։ Մի դեպքում դրանք վերաբերում են մարդկային հարաբերություններին, վիրավորանքին, մեկ այլ դեպքում կենցաղին, ֆինանսին, երբեմն նաև կյանքի ու մահվան հարց կարող է լինել։ Մարդը սրտի մորմոքը թափում է տիրոջ առաջ, սպասելով օգնության։ Երբեմն ինքն է Աստուն առաջարկում, թե նա ինչպես վարվի տվյալ իրավիճակում իրեն օգնելու համար։ Ծածուկ սենյակում գտնվելով նա դժվարանում է կտրվել երկրայինից, իր կարիքից, քանի որ իր աղաղակը հենց կարիքից է բխում։ Սա նորմալ է, համապատասխանում է Աստծո խոսքին։ Եթե իմ անունով մի բան խնդրեք, ես կանեմ։ Հովհաննես 14 գլուխ 14 խոսք։ Եվ Տերը պատասխանում է կարիքին, ելնելով ոչ թե խղճահարությունից, այլ հավատքով արված աղոտք լսելուց։ Քանի որ Եբրայցի 11:6 խոսքում ասվում է. «Եվ առանց հավատքի անհնար է հաճո լինել Աստծուն, որովհետև Աստծուն մոտեցողը պետք է հավատա, թե նա կա և իրեն խնդրողներին վարձահատույց է լինում»։ Բարձյալի ծածկոցի տակ բնակվողի աղոտք։ Ցանկանում եմ կենտրոնանալ աղոտքի մյուս տեսակի վրա, որը կարելի է կոչել բարձյալի ծածկոցի տակ բնակվողի աղոտք։ Այս աղոտքը տեղի է ունենում տիրոջ ծածկոցի տակ և ավելի շուտ խոնարհում է ու լռություն։ Մարդը կտրվելով երկրայինից, մուտք գործելով երկնային տիրույթ, լռում է ու սպասում տիրոջ խոսքին։ Սա այն դեպքն է, երբ չես եկել հոգսերը դրան պատմելու, այլ եկել ես իմանալու, թե տեն ինչ է ասում և որն է նրա սրտի փափագը։ Հիսուսն այսպես էր ապրում։ Նրա մասին մարգարեն ասում է, և նրա ախորժանքը տիրոջ երկյուղն է, ու նա իր աչքի տեսածով չի դատի և ոչ իր ականջի լսածի պես կհանդիմանի, այլ արդարությամբ կդատի։ Եսայի 11 գլուխ 3-4 խոսքեր։ Հիսուսն ինքն էլ դա հաստատում է։ Ճշմարիտ ասում եմ ձեզ, թե որդին իրենից ոչինչ չի կարող անել, մինչև չտեսնի հորդանելիս։ Որովհետև ինչ որ նա անում է, հենց որդին էլ այդ բանը նրա նման է անում։ Հովհաննես 5-րդ գլուխ 19 խոսք։ Մի բան է սա ասել, մեկ այլ բան է այսպես ապրել։ Մովսեսը հանդիպում էր տիրոջը, խոսում նրա հետ վերնեբերան։ Իմ ծառա Մովսեսը, որին բոլոր տան մեջ հավատարիմ է, նրա հետ բերնեբերան եմ խոսում։ Թվոց 12 գլուխ 6-րդ խոսք։ Եղավ մի պահ, երբ նա տիրոջից խոսք ստացա, բայց հայտնվելով մարդկանց միջավայրում վարվեց մարմնի թելադրանքով։ Աստված ասել էր, «Ժայռին խոսիր, և ջուր կբխի»։ Բայց նա գավազանով հարվածեց, ինչպես մի անգամ արդեն արել էր, որի պատճառով ցույց չտվեց տիրոջ փառքը
եւ չմտավ Քանանի երկիր։ Որովհետեւ իմ դեմ անհնազանդ եղավ Իսրայելի որդկանց մեջ Սին անապատում, Կադեսի հակառակության ջրերի վրա։ Ուրեմն այն երկիրը հեռվից կտեսնես, բայց այնտեղ չես մտնի։ Երկրորդ օրինաց 32 գլուխ 51-ից 52 խոսքեր։ Մարդն ամենայն երկյուղացության պետք է վերաբերվի տիրոջից խոսք ստանալու հանգամանքին, ու այդ խոսքը ճշգրտորեն կատարելու պահանջին։ Եվ եթե քո Եհովա Աստծո ձայնին ուշադրությամբ լսես, որ զգուշությամբ կատարես նրա բոլոր պատվիրածը։ Երկրորդ օրինաց 28 գլուխ առաջին խոսք։ Սա կատարելիս օրհնված անձնավորություն կլինի, եթե ոչ, ապա կկաննի Աստծո դատաստանի առաջ։ Ուղի հետ ուղիղ ես, և ծուռի հետ ծուռ։ Սաղմոս 18 գլուխ 26 խոսք։ Հիսուսն ամբողջությամբ կենտրոնանում էր Աստծո սրտինը տեսնելու և կատարելու վրա։ Նա մարդկանցից չէր ամաչում, մարդկանց չէր հաջոյանում, միևնույն ժամանակ սիրում էր մարդուն, չէր ծաղրում ու չէր անարգում նրան։ Նա խոսում էր այն, ինչ հորից էր ստանում, և հայտն իր գործողություններով հաստատում էր, որ Հիսուսի յուրաքանչյուր խոսքը և գործը իրոք իր ասածով է եղել։ Քահանաները զարհուրում էին, փորձում էին վարկաբեկել Հիսուսի անունը, և նա գործողությունները համարել Աստծո կամքին հակառակ։ Նախանձը, կաղապարված մտածելակերպը թույլ չէին տալիս հասկանալ, որ օրինակ շաբաթը կարելի է բարին գործել, որ շաբաթի տերն Աստված է, ու Հիսուսը գործում է ենթարկվելով տիրոջ կամքին, որովհետև մարդի որդին շաբաթի էլ տերն է։ Մի մարդ կար, ձեռքը չորացած, նրան հարցրին, թե շաբաթը կարելի է բժշկություն անել, և նա ասաց. Ձեզանից ով է այն մարդը, որ մի ոչխար ունենա, և նա շաբաթը ընկնի փոսի մեջ, միթե չի բռնի նրան ու դուրս հանի։ Ապա որքան առավել է մարդը ոչխարից։ Ուրեմն արժան է շաբաթ օրը բարիք գործել։ Այնուհետև ասաց այն մարդուն. Ձեռքդ մեկնիր։ Նա էլ մեկնեց, և ձեռքը բժշկվեց ինչպես մյուսը։ Մաթևոս 12 գլուխ 8-ից 13 խոսքեր։ Մարդը պետք է հետևի իր խոսքերին ու գործողություններին, որոնք արտաբերել և կատարել է տիրոջ անունից։ Եթե երբևէ հակասություն է տեսնում իր ասացի, արածի և իրականության միջև, անպայման պետք է կանգ առնի, չփորձի ինքն իրեն արդարացնել, այլ խոնարհվի տիրոջ առաջ ու նրանից առաջնորդություն ստանա։ Ամենայն հավանականությամբ նա սխալվել է, վերագրելով սեփական մտքերն ու գործողությունները Սուրբ Հոգուն։ Գուցե նաև ճիշտ է լսել, բայց մարդկորեն է մեկնաբանել լսածը և հայտնվել է հակասությունների մեջ։ Երբ տերն է խոսում, նրա շուրթերից դուրս եկածն անպայման կատարվում է անկախ իրավիճակներից, քանի որ Մաթևոսի 24 գլխի 35 խոսքում ասվում է. «Երկինքն ու երկիրը կանցնեն, բայց իմ խոսքերը չեն անցնի»։ Ինչ է կատարվում բարձյալի ծածկոցի տակ։ Տիրոջ ծածկոցի տակ մարդը չի հիշում իր կյանքի փոթորիկները, այլ վայելում է տիրոջ սրբությունը, բարությունը, սերը։ Նա տեսնում է տիրոջը նորովի, այնպիսին, ինչպիսին երբևէ չի պատկերացրել նրան։ Իզուր չէ, որ հավիտենության մեջ հրեշտակները երգում են տիրոջը. «Սուրբ ես, սուրբ ես, սուրբ ես»։ Եսայի 6-րդ գլուխ 3-րդ խոսք։ Եվ նրանց երկրպագությունը չի դադարում, քանի որ նրան անվերջ նորովի են տեսնում։ Տիրոջ ներկայության մեջ մարդը ստանում է հանձնարարություններ, որոնք պետք է կատարի երկրի վրա,
Եվ եթե ամբողջությամբ կատարում է այնպես, ինչպես Տերն է ասել, տեսնում է այն, ինչ Սամոս 2-ում ասում է. Բարձյալի ծածկոցի տակ բնակվողը ամենակարողի շուքի տակ է հանգստանում. Ես կասեմ իմ տիրոջը, իմ ապավեն և իմ ամրոց, իմ աստված, որին ես ուսացած եմ. Որովհետև նա կփրկի քեզ որսողի որոգայթից, չար ժանդամահից, նա կծածկի քեզ իր փետուրներով, նա թևերի տակ ապահով կլինես, նա ճշմարտությունը ասպար է ու զրահ, դու չես վախենա գիշերվա զարհուրանքից, այն նետից, որ թռչում է ցերեկը, այն ժանդախտից, որ խավարում շուռ է գալիս, այն հարվածից, որ սատկեցնում է կեսորում. Հազար հոգի քո կողմից կընկնեն, և 10,000 քո աջ կողմից, բայց քեզ չի մոտենա։ Միայն քո աչքերով կնայես և ամբարիշների հատուցումը կտեսնես, որովհետև դու ես Տեր, իմ հույսը։ Դու բարձյալին քեզ ապավեն արիր, քեզ չար բան չի հասնի, և նեղություն չի մոտենա քո բնակարանին, որովհետև իր հրեշտակներին հրամայել է քեզ համար, որ պահեն քեզ քո բոլոր ճանապարհներում։ Նրանք ձեռքերի վրա կառնեն քեզ, որ քո ոտքը քարի չդիպչի։ Արյուծների և իժերի վրա կգնաս, արյուծի կոյուններին ու վիշապին կող կտաս։ Սաղմոս 91, 1-13 խոսքեր։ Հիսուսին հալածում էին, ծաղրում, վարկաբեկում, նա անտարբեր այդ ամենին կենտրոնացած էր տիրոջ ասածը կատարելու վրա։ Հիսուսը չէր արդարացնում իրեն, ժամանակ չէր պատնում բացատրելու իր գործողությունների ճշմարիտ լինելը։ Նա գիտեր, որ եթե մարդիկ տվյալ պահին չեն հավատում իրեն, ապա կգա օրը, որ նրանք կամա թե ակամա կտեսնեն իր գործողությունների աստվածաբուխ լինելը։ Հիսուսը երկխոսության մեջ էր մտնում մարդկանց հետ։ Նրա մոտ են բերում շնության մեջ մեղադրվող կնոջը։ Վարդապետ, այս կինը բռնվել է հայտնապես շնանալիս։ Օրենքում Մոսեսը պատվիրեց, որ այսպիսիները քարկոծվեն։ Հիմա դու ինչ ես ասում։ Հովանես 8-րդ գլուխ 4-5 խոսքեր։ Նա չի սաստում քարկոծողներին ու չի ասում. «Կանգ առեք, ապա ձեզ նայեք, ինչպես եք համարձակում նրան քարկոծել»։ Նրանց խստաբարո հարցին նա առաջարկով է պատասխանում. «Ձեզանից ով է անմեղ, թող առաջ նա քարկցի նրա վրա»։ Նրանք երբ սա լսեցին, իրենց խշմտանքից հանդիմանվեցին, ու մեկը մյուսի ետևից հեռանում էին։ Ատելությամբ ու ցասումով լի ամբոխին այս ձևով կարող է կանգնեցնել նա, ով տիրոջ ծածկոցի տակ է բնակվում։ Տիրոջ ծածկոցի տակ բնակվողը, բայց ոչ այցելուն, պաշտպանված է բոլոր կողմերից։ Այցելուն տիրոջ ներկայության մեջ ստանում է հանձնարարություններ, բայց վերադառնալով առօրյա կյանքին, ապրում է այնպես, ինչպես աշխարհն է ապրում։ Մինչդեռ ծածկոցի տակ բնակվողը միշտ տիրոջ ներկայությունն է վերապրում, և Սուրբ Երկյուղը նրան թույլ չի տալիս դուրս գալ տիրոջ կամքից։ Ծածկոցի տակ խնդիրներն ու կարիքները տեղ չունեն։ Այնտեղ միայն Տերն է իր փառահեղությամբ և մարդը։ Երբ մարդը բնակում է տիրոջ ծածկոցի տակ, Տերն է պատերազմում նրա փոխարեն, Տերն է արդարացնում նրան, հաղթանակ պարգևում, քանի որ հետապնդողները չեն կարող հասնել ծածկոցին, նրանք սահելով վայր են գլորվում։ Հիսուսին լեռը բարձրացրին, որ վայրն է տեն այնտեղից, բայց հայրը փրկեց նրան, և վեր կացան, նրան քաղաքից դուրս հանեցին և տարան նրան մինչև այն սարի գլուխը, որի վրա
իրենց քաղաքը շինված էր, որ բարձր տեղից վայր գցեն։ Իսկ նա նրանց միջով անցավ, գնաց։ Եվ իջավ Կափառնայում, գալիացիների քաղաքը, և շաբաթ օրը սովորեցնում էր նրանց։ Հուկաս 4 գլուխ 29-ից 31 խոսքեր։ Հիսուսը եկել էր աստվածային ու համամարդկային նպատակով, և նա գործունեությունը համաձայն հոր կամքի պետք է ծավալվեր Երուսաղեմի տարածքում ու հրեա ժողովրդի շրջանում։ Ես ուղարկվել եմ Իսրայելի տան կորած ոչխարների մոտ։ Մաթևոս 15 գլուխ 24 խոսք։ Ոչ մի նենգամիտ քայլ, ոչ մի դավադրություն չկարողացան Հիսուսին հեռացնել իր կոչումից ու այն տարածքից, որը նախապես որոշված էր հոր կողմից նրա ծառայության համար։ Նա ապրեց, ծառայեց և հորը փառավորեց այն հողի վրա և այն կոչման մեջ, որ Տերը կամեցել էր։ Ես եմ Աստված և ուրիշը չկա, որ պատմում եմ առաջուց վերջինը, և այն, որ դեռ չի եղել, որ ասում եմ, թե իմ խորհուրդը պիտի հաստատվի, և անում եմ իմ բոլոր ուզածը։ Ես խոսել եմ, կատարելու էլ եմ, ես որոշել եմ, անելու էլ եմ։ Եսայի 46 գլուխ 9-ից 11 խոսքեր։ Մարդու կոչումը տրված է համապատասխան եկեղեցու և աշխարհագրական տարածքի համար։ Մարդը չի կարող թելադրել իրեն կոչում տվողին, թե ինքը որ եկեղեցում և որ երկրում է ցանկանում իրականացնել իր կոչումը։ Եվ որևէ մեկը չի կարող արդարանալ, թե իրեն թույլ չտվեցին մտնել իր կոչման մեջ, նախանձեցին, թիկունքից հարվածեցին, զրպարտեցին։ Ցավոք սրտի, այս երևույթները կան, բայց այս ամենից զեր մնալու և Աստծո փառքը ցույց տալու համար պետք է միշտ բնակվել բարձյալի ծածկոցի տակ։ Հիսուսը հաղթեց, և նրանով կարող է հաղթել նրան ապավինողը, որտև նա ինձ ցանկացավ, ու ես կփրկեմ նրան։ Ես բարձր կանեմ նրան, որովհետև նա ճանաչում է իմ անունը։ Նա կկանչի ինձ, ու ես կլսեմ նրան։ Ես նրա հետ կլինեմ նեղության մեջ, կապրեցնեմ նրան ու փառավոր կանեմ նրան, երկար օրերով կկշտացնեմ նրան, ու իմ փրկությունը ցույց կտամ նրան։ Սաղմոս 91, 14-16 խոսքեր։